Ողջույն հարգելի հեռուստադիտողներ եւ հետեւորդներ, մենք Հայաստանի ողջ տարածքում շարունակում ենք ձեզ ներկայացնել Հայաստանի 100 լավագույն բժիշկներին։ Բժիշկներ, ովքեր իրենց կյանքը, առողջությունը, ամեն բան նվիրում են համընդհանուր առողջապահությանը։ Եվ այսօր ֆանտաստիկ հանդիպում ունենք իսկապես հրաշալի բժշկի հետ եւ մեր նախագծի շրջանակներում վերջապես արդեն նաեւ մայրաքաղաքում ենք։ Պետք է ներկայացնեմ մի բժշկի, ով հատկապես հղիների կյանքում առանձնահատուկ ներկայություն ունի եւ բարի իրական իմաստով հրաշքներ է գործում եւ նա բազմաթիվ իմաստներով Հայաստանում միակն է։ Սիրով ներկայացնեմ Արմեն Մկրտչյան, մանկաբարձ գինեկոլոգ, Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնի հղիների ախտաբանության բաժանմունքի ղեկավար։ Նա շուրջ 20 տարի իր կյանքից նվիրել է առողջապահության ոլորտին, մոտ 5000 վիրահատություն է իրականացրել իր գործունեության ընթացքում եւ ունեցել է 50000 բուժառու։ Կարևոր է նշել, որ նա կամավորությամբ 1 տարի աշխատել է Արցախում, ինչպես նաեւ աշխարհահռչակ բժիշկ, կամավոր, հրաշալի բժիշկ Թոմ Քաթինային է փոխարինել 3 ամիս ժամկետով։ Կարևոր է նշել, որ նա Առողջապահության ազգային ինստիտուտի մանկաբարձակ գինեկոլոգիական ամբիոնի ասիստենտ է, ինչպես նաև Հայաստանում միակ բժիշկն է, որ տիրապետում է ֆետալ բժշկության, ինչը ենթադրում է ներարգանդային կյանքում վիրահատություն, վերապատրաստվել է Լոնդոնում։ Այսպիսի կենսագրություն կարճ, բայց ավելի մանրամասն փորձենք խոսել բժշկի հետ։ Բժիշկ ջան, նախ շնորհավորում ենք ձեզ Հայաստանի լավագույն բժիշկների ցանկում գտնվելու կապակցությամբ, ինչ է իրենից ենթադրում ֆետալ բժշկությունը, որին տիրապետում եք դուք միայն Հայաստանում։ Արեք ձեզ, ես եմ շնորհակալ։ Ֆետալ բժշկությունը սա ներարգանդային կյանքում կատարվող վիրահատություններն են, ընդհանրում ոչ միայն վիրահատություններ, նաև բժշկական միջամտություններ, միջոցառումներ, դեղորայքային եւ այլն, որոնք ուղղված են ներարգանդային կյանքում վերացնելու պտղի ինչ-որ մի հիվանդություն կամ մարդ ծնվելուց հետո, որը կարող է ավելի վատ հետևանքներ ունենա։ Պտղի բժշկության մեծ ժամանակակից գիտություն է ավելի զարգացող, որ մենք ներարգանդային կյանքով ֆետոսկոպերով, բաց եղանակով վիրահատական միջամտություններ են կատարվում, պտղի բժշկության մեջ ներառում են նաև որոշակի դեղորայքային բուժում, որ հենց ներմուծում ենք պտղի ներարգանդային կյանքում կարողանանք որոշակի ինչ-որ խնդիրներ առաջացած լուծենք այս խնդիրները։ Սրանք շատ կարևոր խնդիրներ են, ամբողջ աշխարհը գնում է սրան, որ մենք շատ բաներ հասցնենք ներարգանդային կյանքում անել այնպես, որ կարողանանք հղիության ժամկետը հասցնել մինչև իր վերջին տրամաբանական ավարտին, որ ելքերը կարողանանք ավելի լավ վիճակի բերել։ Օրինակ այդ վիրահատություններից մեկը տրախեայի շնչափողի օկլուզիան է, որի ժամանակ մենք եթե ունենք ստոցանյական ճողվածքներ, այդ դեպքում մենք թոքերի հասունացումը կարողանանք ավելի լավ էֆեկտի բերել, շնչափողը փակում ենք բալոնային ներարգանդային կյանքում եւ որոշ ժամանակ հետո այդ բալոնը հեռացնում, որ կարողանա պտղի թոքը հասունանա եւ ծնվելուց հետո մենք կարողանանք ավելի լավ վիրահատական ելքեր ունենալ եւ վիրահատություններից հետո պտղի մոտ կարողանան ավելի լավ իրավիճակ լինել։ Շատ բազմազան է։ Մենք հիմա այնքան է զարգացել պտղի բժշկությունը, որ ինչ որ կենդանի ծնված ժամանակ արդեն որպես նորածին եւ որպես մանոկ կատարվում է այդ վիրահատությունները, այս ամեն ինչը բոլոր ծավալով կարող են կատարել նաեւ ներարգանդային կյանքում։ Բավականին հզոր գիտություն, բավականին հզոր մասնագիտություն, շատ նուրբ ինքը իրանով։ Հասկացա։ Եվ վերապատրաստման մասին, որը Լոնդոնում, ինչպես նաև նախնական զրույցում հասկացա, որ Էմիրատներում է տեղի ունեցել, մի երկու խոսքով ինչ նախագծի շրջանակում այդ վերապատրաստումը եղավ։ Սա պետական ծրագիր է եւ նախատեսում է, որ պետք է Հայաստանում ունենանք պտղի բժշկության կենտրոն։ Մենք դրա արդեն նախատիպը որպես Գրիգոր Լուսավորիչ ծննդատանը արդեն ունենք հայ-հունական համատեղ շնորհիվ Նիկոլայդեսի շնորհիվ նվիրաբերել են մեզ երկու սոնոգրաֆիկ էքսպերտ կարգի սարքեր, որպեսզի արդեն սկսվի պտղի բժշկության հիմքը։ Եվ նախատեսում է առաջիկայում, որ պետք է էլի վերապատրաստումներ լինեն արտասահմանում եւ պտղի բժշկության կենտրոն բացվի Հայաստանում,
ու հավանաբար կբացվի նաև մեր կենտրոնում ու կշարունակվի պտղի բժշկության զարգացումը նաև Հայաստանում։ Եվ պատիվ ձեզ, որ դրա առաջամարտիկը պիտի լինեք դուք, շատ լավ, ես գիտեմ, որ դուք որպես բժիշկ սկզբունքորեն դեմ եք կեսարյան հատումով վիրահատություններին, եթե իսկապես շատ խիստ ցուցումներ չկան։ Շատ հաճախ մենք տեսնում ենք այսպես բժիշկների շահագրգռվածություն, երբ գնում են կեսարյան հատման, այս դրա մասին ինչ կասեք, իրականում որն է ավելի ճիշտ։ Նայեք, բնության օրենքները շատ խիստ են եւ շատ կարեւոր։ Եթե բնությունը նախատեսել է կնոջը, որ պետք է կինը պտղաբերությամբ օժտված է եւ սերունդ տա եւ բնությունը օժտել է կնոջը ծննդաբերելով, ուրեմն ամենակատարյալն է բնությունը, իսկ բնության այդ մի մասնիկն էլ ծննդաբերությունն է։ Ծննդաբերությունը կնոջ կյանքում շատ կարևոր մի էտապ է եւ շատ քչերին է տրված, որ իրանք կարող են հղի լինել եւ հղիությունն էլ վերջո բերեն ծննդաբերության։ Ես միշտ ասում եմ, որ վերջնական սիրո դրսևորման վերջնակետը դա ծննդաբերությունն է։ Ծննդաբերությունը պետք է ճիշտ ընկալել, սա կարևոր բան է, կարևոր փուլ է։ Կեսարյան հատումները դրանք ուղղակի կյանք բրկող վիրահատություններ են։ Երբ ինչ-որ խիստ ցուցումը կա, արդեն բժշկությունը մատախառնում է այս գործին եւ ինքը կարողանում է կյանքը փրկել այդ վիրահատության միջոցով։ Անհարկի կեսարյան հատումները դրանք անթույլատրելի են, չեմ ընդունում այս տարբերակը։ Իսկ ծննդաբերությունները բոլոր տարբերակով հնարավորին չափ վայելելով ծննդաբերության բոլոր էտապները, սա կնոջ կյանքի ամենակարևոր պահն է։ Շատ լավ, շնորհակալություն եւ պետք է առանձնահատուկ անդրադառնանք ձեր կամավորությանը, կամավորություն մի քանի ուղղություններով։ Նախ պիտի պարտադիր նշենք Արցախը, այսինքն մի իրավիճակ, երբ կար բժշկի կարիք, դուք միանգամից համաձայնեցիք, բայց ձեր կենսագրությունը հիշում է տարբեր բժշկական կենտրոն, այդ թվում Գյումրու ծննդատանը աշխատանք, բայց ամենաառանցքայինը Աֆրիկա մեկնելն էր, այդ համարձակ քայլը, առհասարակ ինչ է կամավորությունը ձեզ համար եւ ամենաառանցքային հիշողությունները, որ կպատմեք Արցախից եւ Աֆրիկայից։ Նայեք, 15 թվականն էր, երբ Արցախ գնացի, այդ ժամանակ Արցախում շրջաններում ես գնացի Մարտունու շրջան, բժշկի կարիք կար։ Այնտեղ գինեկոլոգների կարիք կար եւ մեծ շրջանային հիվանդանոցում արդեն մեկ բժիշկ կար, որը բավականին արդեն տարիքն առնած էր եւ պարկինսոնիզմով հիվանդ էր եւ այնտեղի հղիներին եւ կանանց սպասարկումը վատացած էր ու բոլորը պետք է ուղղորդվեին դեպի Ստեփանակերտ։ Ու երբ այդ կարիքը կար, ես համաձայնվեցի գնալ այնտեղ ու Մարտունու շրջանային հիվանդանոցում մոտ 1 տարի աշխատեցի որպես գինեկոլոգ։ Շատ լավ հիշողություններ կապված, այնտեղ պատրոնաժ էր իրականացվում եւ ամբողջ շրջանը մենակ չէր սահմանափակվում հենց շրջանային հիվանդանոցով, բոլոր գյուղերում այցերով, ինչքան գինեկոլոգի խորհրդատվություններով, հղիների ընդունելությունով, իրանց ծննդաբերությունները, բաները ամեն ինչը կազմակերպվում էր հենց արդեն Մարտունու շրջանային հիվանդանոցում։ Դրանից հետո ամեն ինչ հետո երբ Գյումրիում էի արդեն Գյումրիում չնայած նորից էլի բժշկի կարիք լինելով այնտեղ ավստրիական հիվանդանոցը նոր ծննդատան իր կազմում, երբ բժշկի կարիք կար, այդ դեպքում նորից գնացի այնտեղ եւ այնտեղից հրավերք ստացա։ Այսինքն առաջարկությունն էր, որ ուզեցին, որ պետք է փոխարինենք Թոմքաթինային եւ Պահորորա մրցանակաբաշխության շրջանակներում ինքը բացակայելու էր երկրից, Աֆրիկայում, Սուդանից, մոտ 3 ամիս չէր գտնվել Նոբալդերներում եւ առաջարկեցին ինձ փոխարինել մի պահ հենց զուտ Թոմքաթինայի անունը արդեն լսելով ինչ-որ ոգևորություն էր մեջս, բայց նաև մտածում էի, ենթադրում էի ուր եմ գնում, որ Նոբալերները արդեն նույն կռվախնձոր է հարավային Սուդանի եւ Սուդանի միջև եւ դեռ որոշակի պատերազմական իրավիճակներ ավարտված չի ու դու գնում ես մի երկիր, որտեղ կյանքիդ համար պետք է պատասխան տաս, մանավանդ որ գնալուց առաջ դու արդեն թղթեր
դեր է ստորագրում այդ բանը երբ արվում էր այնտեղ Ամերիկայում CMMB-ի հետ միջնորդված էր կատարվում եւ Ամերիկայից այնտեղից մեկ էլ թուղթ են ինձ ուղարկում, որտեղ ես անգամ իմ կտակն եմ ստորագրում, էլի, որովհետեւ դու չգիտես գնալուց ինչ պետք է լինի, էլի, դու ում ես թողելու, քեզ հետագա ոնց լինի եւ այլն եւ ինչ որ բան լինելու դեպքում ում հետ ենք կապի մեջ լինելու։ Այս ամեն ինչը ենթադրելով նաև բռնում եմ այդ ուղին գնալով, որ 3 ամսվա ընթացքում դու մարդասիրական աշխատանք ես կատարում այնտեղ ու Աֆրիկայի այնտեղում, որտեղ մարդկությունը դեռ այնքան բավականին հետ է, բժշկությունը, ման չունեմ ասելու, Թոմա այնտեղ սարքել էր մի 800 մահճակալանոց հիվանդանոց, հնարավորին չափ Ամերիկայից, Եվրոպայից, արտասահմանից բերել տեխնիկաներ, բայց բժիշկների պակաս կար։ Ունեին այնտեղ բժիշկներ Դոմինիկան Հանրապետությունից, Շվեյցարիայից, Գերմանիայից կար, Ամերիկայից, բայց որպես վիրահատող բժիշկ մեծ կարիք կար ու այդ 800,000 բնակչությանը սպասարկում էր մենակ Թոմ Քաթինան որպես վիրահատող բժիշկ։ Այստեղ դուք երբ փոխարինում եք։ Ես գնում եի որպես գինեկոլոգ, բայց ենթադրում եի, որ դու այնտեղ մենակ գինեկոլոգ չես, փոխարինում ես իրան, դու ամեն ինչ ես։ Չնայած ինձ հետ էր նաև Հազարյան Արշակը, վիրաբույժ եւ ենթադրում ես, որ դու ամեն ինչ այնտեղ անելու ես եւ դու պարտավորված ես, էլի, միայն գինեկոլոգ չես գնում։ Ու այստեղ մի պահ ասենց մտածում եմ, լավ 800,000 բնակչություն, կարծելով լավ Երևանում 1 միլիոն բնակչություն ունենք ու այդ 1 միլիոնին ոնց կարող է սպասարկի մեկ բժիշկ եւ այդ 3 ամսվա ընթացքում երբ տեսնում էինք առավոտյան ժամը 6-ից սկսում էր աշխատանքը եւ երեկոյան ժամը 6-ին ավարտում էինք, բայց գիշերը ցանկացած պահի էլի ինչ որ իրավիճակներում հայտնվում շատ հետաքրքիր պահեր եւ գրքերում չգրած ինչ որ դեպքեր ես հանդիպում, որ անակնկալի ես գալիս, փորձում ես անգամ կապնվել Ամերիկայում գոլեգաների հետ, այս ինչ դեպքն է, ինչպես կարանք ոնց եւ այլն, իրանք էլ են շատ դեպքերում զարմանում, որ չի եղել այդպես, չեն կարող ասել շատ զարմանքներ եմ ունեցել այդ 3 ամսվա ընթացքում ամեն օրը բռնած այն առաջի պահերից երբ տեսնում ես այնտեղ աղջիկներին ոնց են թլպատում genital mutilation-ները այդ երբ բերում են 12 տարեկան երեխան ինչ վիճակում սեռական օրգանները առաջին զարմանքներս այնտեղ ջղայնացած վիճակ ու մինչև ծննդաբերության բարդություններ երբ տեսնում ես պտուղը կիսով չափ դուրս եկած հեշտոցից բայց 2-3 օր ինքը տանը այդպես մնացած ու բերում են այնտեղ տեսնում ես իրավիճակներ երբ 15-16-րդը ծննդաբերում են բայց ինչ որ պայմաններում երբ տեսնում են ուշանում է իրանք ունեն տրադիցիաներ երբ հետևից սկսում են արգանդի վրա սեղմել այնքան էին սեղմում մինչև արգանդը պայթացնում էին ու պտուղը փորի մեջ արդեն որովայնում բերում հիվանդանոց ծայրահեղ վիճակներ, ինֆեկցիաների տարապ, ինչ ուզում ես մալարիաներից սկսած սեռավարակներով, այդ մնացած բաներով, արյան վարակներով, ինչ ասես հանդիպում է քեզ, բայց երբ այնտեղ նախքան գնալուց մի այսպիսի հետաքրքիր բանի էլ հանդիպեցի, երբ ինչ որ մեկի մեջքի վրա անգլերենով գրված կարդացի, որ ոչ մի կին չպետք է մահանա կյանք տալուց այսպես ու այդ տպավորվեց իմ մեջ երբ այս 3 ամսվա վերջում երբ այնտեղ արդեն ամբողջ ստաֆը կազմը բանարեցին որ մենք 3 ամսվա ընթացքում ոչ մի մայրական մահացություն ոչ մի բան չի եղել իրանք շատ զարմացան որ մեր մոտ այդպիսի բան երբևէ չի եղել ու ես որոշակի չափով նաև իմ միսիան ավարտած համարեցի, որ կարողացա հասնել նրանով, որ կարողացա օգնել այնտեղի ժողովրդին այդ պայմաններում։ Շատ լավ, շնորհակալություն, շատ այսպես տպավորիչ են այդ օրերը եւ փառք Աստծո նախ որ դուք վերադարձել եք, որովհետեւ դա իրականում կյանքի ու մահվան պայքար էր առաջին հերթին եւ շնորհակալություն ձեզ այդ օրերի համար։ Առհասարակ մեր նախագծի գլխավոր իմաստը եւ նշանակությունն այն է, որ մենք շնորհակալություն ասենք բժիշկներին եւ հատկապես լավագույն բժիշկներին եւ այդ օրերի համար առանձնահատուկ շնորհակալություն բոլորիս կողմից։ Բժիշկ գանք մի քիչ ավելի քաղաքակիրթ պայմաններ, ոչ թե մի քիչ, այլ անհամեմատ ավելի քաղաքակիրթ
քաղաքագիրտ պայմաններ, այսօր դուք աշխատում եք Հայաստանի լավագույն ծննդատներից մեկում, Սուրբ Գրիգոր Լուսավորիչ, այստեղ ինչպիսին է կյանքը հղիների համար, արդյոք լիարժեք հագեցված է ամեն իմաստով, ունենք խնդիրներ, թե չունենք, մի քիչ ծննդատան մասին պատմեք։ Գրիգոր Լուսավորիչի, Սուրբ Գրիգոր Լուսավորիչի ծննդատունը ինքը երրորդ կարգի հիվանդանոց է։ Ծննդատուն է, այս ծննդատների դասակարգումը, երբ ինքը նախատեսում է առաջի, երկրորդ, երրորդ կարգի ծննդատներ, Հայաստանում դասակարգման ամենաբարձր մակարդակը դա երրորդ կարգն է, երբ իր մեջ ներառում է, որ դու այդ ծննդատունը ապահոված է եւ իր տեխնիկապես եւ նաեւ բժշկական կազմով ապահովել հղիներին, կանանց բոլոր իր ամեն ինչով։ Մեր ծննդատունը լինելով երրորդ կարգի ծննդատուն, ինքը ապահոված է ամեն ինչով։ Նաև շատ քիչ ծննդատներից է մեր հանրապետությունում, ովքեր նաև կարողանում են բժշկական օգնություն ցուցաբերել կենտրոնացված վերակենդանացման բաժանմունքում, երբ անհրաժեշտությունը լինում է։ Ամեն ինչ կազմակերպվում է, ամեն բան խնդիր չկա, ինչ ծանր պաթոլոգիաներից բռնած հղիների վարման ալգորիթմով, մինչև ծննդաբերություն, ծանր ծննդաբերություններ, գործիքային ծննդաբերություններ, վիրահատական ծննդաբերություններ, գինեկոլոգիական վիրահատությունների ամբողջ ցանկը, ներառելով եւ հեշտոցային ճանապարհով եւ լապարասկոպիկ եւ լապարատոմիկ բարձր եղանակով վիրահատությունները, ինչպես նաև պլաստիկ վիրահատությունները, բոլոր ծավալարվում է այս հիվանդանոցում եւ երբ արդեն ես եկա այս հիվանդանոց, ես կարողացա նաև այդ բացերը լրացնել, որոնք նաև որոշակի շրջաններում թույլ չէր տալիս հենց կարգային իմաստով, որ այս ինչ կարգի ծննդատանն ես դու աշխատում, որոշակի միջամտություններ իրավունք չունես անելու, այլ պետք է կատարվի երրորդ կարգի հիվանդանոց։ Այսինքն նաև բժշկի համար է լիարժեք աշխատանքի տեսանկյունից։ Այո, եթե բժիշկը տիրապետում է այդ իրավիճակներում եւ աշխատում է երրորդ կարգի հիվանդանոցում, իրեն բաց է թույլատրվում է բոլոր միջամտությունները, ինչ ամբողջ ծավալով կա, ինքը կատարի այդ հիվանդանոցում։ Շատ լավ, դուք բացի բժիշկ գործող բժիշկ լինելը ծննդատանը, նաև բաժանմունք եք ղեկավարում, առհասարակ այդ տարբերությունների մասին կուզեմ նշեք, ինչ է լինել ղեկավար եւ միևնույն ժամանակ բժիշկ։ Նայեք, ես արդեն մոտ 2 տարի է ղեկավարում եմ ծննդատան հղիների ախտաբանության բաժանմունքը։ Այստեղ ես նորից իմ գործը անում եմ, բժշկական իմ գործը, բայց մի ուրիշ բան է, նոր նաև պետք է դու պատասխանատու ես նաև մնացած բոլոր բժիշկների առաջ չարածների համար։ Քո պատասխանատվության տակ է գտնվում բժիշկների մնացած բաները, բոլոր կոնսիլիումների իրավունքները, որովհետև վերջը հղիությունը դա ֆիզիոլոգիա է, այստեղ ոչ մի պաթոլոգիական բան չկա, բայց երբ հղիությանը միանում է որոշակի խնդիր, արդեն նա դառնում է ախտաբանություն, արդեն այստեղ մենք բարձր ռիսկի հետ ենք առնչվում եւ մենք գործ ենք ունենում միևնույն ժամանակ երկու անձի հետ։ Մեկին երբ դու տեսնում ես, մյուսին աչքերդ փակ է, որի մեջ եւ դու իրա ոչ մի զգացմունքներ ոչ հասկանում ես, ոչ կանգատները, ոչ բանը, ու բաց թողելու իրավունք չունես։ Դրա համար պետք է լարես քո այդ բոլոր ամեն ինչը ու հղիների ախտաբանությունը նաեւ պայմանավորում իր մեջ, որ մենք ունենք սոմատիկ կյանքում, երբ դու հղի ես, բոլոր հիվանդությունները հղիության ժամանակ կարող են դրսևորվել նաեւ այդ բոլոր հիվանդությունները։ Եվ դու պարտավոր ես տիրապետել ես ամեն ինչին եւ կարողանաս ճիշտ պահին ճիշտ լուծում տալ։ Շատ լավ, կարճ պատասխան եմ ակնկալում, տեսեք, դուք տասնյակ հազարավոր այսպես երեխաների եք առաջին անգամ տեսել, երբեմն առաջին անգամ գրկել եւ այլն, ինչ զգացողություն է, երբ նոր մարդուն հանդիպում եք առաջին անգամ, ինչ եք ապրում։ Նայեք, ես հենց մանկաբարձ գինեկոլոգի մասնագիտացումը երբ ընտրել եմ, առաջի հերթին ես մտածում եի, որ կինը լավ բան է, այսպես եւ ընտրեցի այս մասնագիտությունը, բայց երբ ես մանկաբարձության մեջ ամեն օր տեսնում եմ այս հրաշքը, որ մարդուց ծնվում է մարդը եւ ամեն անգամ ես ներկայ եմ լինում այս հրաշքին, ես լցված եմ տարերքով, ես իմ կյանքը առանց մանկաբարձության չեմ պատկերացնում, առանց այս նորածինների չեմ պատկերացնում, որովհետեւ վերջնական արդյունքը հենց այդ առողջ նորմալ նորածիններ ունենալն է եւ այս մաքրությունը, կյանքում
ամեն ինչ կյանքի ընթացքում որոշակի պայմաններում, այսպես ասած, փչանում է։ Բայց այս դրանք այն էակներն են, որոնք դեռ չեն հասցրել փչանալ, եւ մաքուր ծնվելով դու ամեն ինչ ինքը նոր ծնված լինելով կարողանում ես քո հույզերը, քո պատմած ամեն ինչը տալ իրան, կարողանում ես կիսվել իր հետ, եւ իրանք են մաքուր էակներն են, որ քեզ հետ լրիվ համաձայն են լինում, քո ամեն ինչը քեզ հետ կիսում են։ Ես չեմ պատկերացնում մի օր, որ առանց մանկան ճիչի կարող եմ անցկացնել։ Այս ամենալավ պահն է, լիարժեք բանն է, որ մենք սպասում ենք։ Ամեն ծննդաբերության ավարտը, ամեն հղիության ավարտը մանկան ճիչն է, որը պետք է լինի։ Շատ լավ, շնորհակալություն, եւ ես ուզում եմ նաեւ մեր նախագծի շրջանակում, երբ տեսնում են մեր լավագույն բժիշկներին, շատ հաճախ նաեւ խորհուրդներ են ակնկալում, ամենակարևոր 3 խորհուրդները, որ կտակ հղիներին հղիության ընթացքում առողջ բալիկ ունենալու իմաստով, նաեւ առողջ եւ ապահով հղիություն ունենալու իմաստով։ Նայեք, ոնց սկզբում ասեցի, սա բնության օրենք է եւ բնությունից տրված լիարժեք մեխանիզմ է։ Ինքը հղությունը երբ մտածում ես լավ ոնց է նախատեսվել, ոնց է արվել, որ կինը իր օրգանիզմում պետք է պահի, մեծանի, բջջային մակարդակից հասցնի մինչև 3 կիլոանոց մարդ եւ ինքը դուրս բերի աշխարհը, հնարավորին չափ պետք է մենք բժիշկներն էլ չմիջամտենք այս բնության օրենքներին։ Ինչքան կարող են հղիները վայելել հղիությունը, իրանց մի պահն է, մի կյանքի մի հատվածն է, որը բնություն օրենքով տրված է իրանց եւ իրանք պետք չի ոչ միջամտել, ոչ ինչ-որ դեղորայք, ոչ ինչ-որ բան, վայելել, այս հղիությունը վայելել։ Միշտ ես ասում եմ ամենավայելելու պահերը այս հղիությունն է ու ծննդաբերությունը, անկում գիշերները հետո են սկսելու, երբ արդեն այդ մտահոգությունները եւ բանը, այո, դրա համար պետք է հնարավոր չէ բժիշկը չմիջամտի։ Միջամտելու է այն ժամանակ, եթե իհարկե գալիս ինչ-որ խնդիր։ Մնացած դեպքերում բնության օրենքներով կինը ինչպես ուզում է հղիությունը վարի, ոնց վազելա, քնելա, պարկելա, փորի վրա, գլխի վրա ինչ ուզում է անում է եւ ծննդաբերում է ինչ ուզելով անելով, ուզում է գլխի վրա, մեջքի վրա, պարկած ջրի մեջ, անկողնում, ինչ տարբերակով ուզում է ծննդաբերումը, վերջում հետ ծննդյան շրջանն էլ վայելում է իր մանկան հետ։ Մենք բժիշկներս հնարավորի չափ չխառնվենք այս բնության օրենքներին, խառնվենք միայն այն ժամանակ, եթե ինչ-որ մի բան այնպես չի լինում, ինչ-որ մի ախտաբանություն ծագում է։ Սա Շատ լավ, բժիշկ եւ որպես ամփոփում կցանկանայի ձեր մաղթանքը Հայաստանում գործունեություն ծավալող բժիշկներին, մեր նախագծի ընթացքում մենք կարող ենք մեծարել 100 բժիշկներին այսօր ձեզ, բայց մենք ուզում ենք նաեւ մեր ջերմությունը եւ մեր էներգիան փոխանցել բոլոր բժիշկներին, ինչ մաղթանք ունեք։ Նայեք, բժիշկները, ես բժիշկ լինելով հասկանում ու տրամաբանում եմ, երբ վիրաբույժի կյանքը նկարագրում են որպես վառվող մոմի եւ ասում են ինքը վառվում է շրջապատին լույս տալով եւ ինքը կամանցկանալով մարում է։ Իսկապես բժշկի կյանքը սա է։ Երբեք ոչ մի բժիշկ չի ուզի, որ իր պացիենտը մահանա կամ ինչ-որ մի հատ խնդրի առաջ կանգնի։ Բոլոր բժիշկները այս ամեն ինչի մեջ սրտացավություն ունեն։ Բոլոր բժիշկները հնարավոր չափ ամեն ճարկ դնում են, որ կարողանան ինչ-որ մի ելքի հասնել, լավ ելքի հասնելը։ Ու այդ սխալ կարծիքները թյուր, որ այս բժիշկը էս ինչ արեց, այն երբեք բժիշկը միտում նա որ ոչ մի բան չի անելը։ Որոշակի իրավիճակներ կան, որոշակի բարդություններ կան, որովհետև ամբողջ աշխարհում են հանդիպում եւ բոլոր տեղերն էլ հանդիպում են եւ բժիշկից անկախ կարող է այդ բժիշկը այնքան շատ է աշխատում եւ այլն հենց իրան է հանդիպում ու չի կարելի սարքել ինչ-որ մի բան, որ այդ բժիշկը չի կարողանում, չի տիրապետում եւ բան։ Բոլոր բժիշկները անցնելով այդ этаպներ, երբ լիցենզավորելով, որ իրանք գործունեություն են ծավալում արդեն Հայաստանի Հանրապետությունում, իրանք տիրապետում են շատ բաների եւ հնարավորին չափ անում են ամեն ինչը, ինչի իրանցից կարելի։ Շատ լավ, շատ շնորհակալ եմ եւս մեկ անգամ իսկապես շնորհակալություն ձեր անցած ճանապարհի համար։ Բարեկամներ, ես եւս մեկ անգամ հիշեցնեմ, որ մենք բացահայտում եւ ձեզ ենք ներկայացնում Հայաստանի 100 լավագույն բժիշկներին եւ այսօր այս իմաստով իսկապես կատարյալ հանդիպում էր Արմեն Մկրտչյանը, կատարյալ գինեկոլոգ է եւ այն միջամտությունները եւ այն վիրահատությունները, այն հսկայական աշխատանքը, որ ցայսօր տարվում է այս բժշկական կենտրոնում, մեկ հաղորդմամբ հնարավոր չէ պարզապես փոխանցել, բայց կարող ենք փոխանցել շնորհակալությունը մեր բոլոր բժիշկներին եւ ասել մենք դեռ հանդիպելու ենք։